Տեղյակ եք, որ վերջերս Վաշինգտոնում նախաստորագրվել է մի փաստաթուղթ իբր Հայաստանի և Ադրբեջանի խաղաղության նպատակների մասին։ Այդ փաստաթղթի վկա էր ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը։ Փաշինյանը, սակայն, ներկայացնում է նրան որպես երաշխավոր։ Ի՞նչ եք կարծում, Թրամփը կարո՞ղ է երաշխավոր լինել մեր և ադրբեջանցիների միջև խաղաղության գործընթացին։ Չնայած նրա, որ Թրամփը կարծես արդեն մոռացել է, որ երկրներն էին, Հայաստանը մեկ Ալբանիա է կոչում, Փաշինյանի անունն էլ մոռանում է, ասում է մյուս տղան։ Լո՞ւրջ է արդյոք այս ամենը։ Չեմ կարծում, որ նա իրական երաշխավոր է եղել։ Չէ, չէ, երաշխավոր չի կարող։ Երաշխավորը մեր ժողովուրդն է, մեր ուժեղը լենն է։ Ամերիկան մեզ ինչ։ Այսօր Թրամփն է, եկուց մի ուրիշն է։ Նա էլ կասի, ես ոչ երաշխավոր եմ, ոչ մի բան։ Ով որ երաշխավոր է, էլ թղն էլ պատասխան տա։ Մեր ռեգիոնը շրջապատված թշնամիները։ Մեր ռեգիոնը շատ խախուտ ռեգիոն է։ Կողքին կա թուրք, կողքին կա ադրբեջանցի, կողքին կա շուռ տված վրացի, բայց Ամերիկայի հետ ինձ թվում է, թե չի կարելի կատակել։ Այն երկիրն է, որ չի կարելի կատակել։ Վերջին քանի երևի 100 տարից ավել այդ երկիրը ամբողջ երկրագնդի վրա բավականին գերիշխող դիրք ունի, կարողանում է թելադրի նաև իր կամքը։ Չէ, չէ։ Նրանք Հայաստանի մասին вообще ոչ մի երաշխիք չեն տալի։ Սուտի թղթերը գրում են, մտածում երաշխիք են տալի, բայց չեն տալի։ Դες բան չի ասել Թրամփը, որ երաշխիք կա, կայնեմ ինքը այդ թղթին, որ տվել է։ Նա վստահելի չի։ Ամերիկան իր օգուտները, հիմա Ադրբեջանն ավելի մոտիկ է, զգամ, բանում, քան Հայաստան։ Հայաստանից նա ոչ մի օգուտ չունի։ Դրա համար ոչ մի երաշխիք չկա։ Ամերիկայից խոսալ պետք չի, հենց Աֆրիկյանի խաչը էր, որ ազորն ա բացել։ Ամերիկան վատ վիճակում է։ Չեմ կարող ասեմ։ Էդի երևի հավայի թուղթ էր, էլի։ Ինչու եք այդպես կարծում։ Դե ուրիշ ինչ կարծեմ։ Եթե անխոչընդոտ ճանապարհ են տալի ուրիշի, 100 տարով, 99 տարով, 20 տարի հետո էդ էլ մերը չի, էլ ինչ, ոնց կարելի է լրջություն տալ դրան։ Դե որ Փաշինյանը ասում է, պարոն Թրամփ, ես Հայաստանի վարչապետն եմ, ծանոթանում է էլ հետը։ Դրանից առաջ էլ գործարք էին կնքել։ Ոնց կարելի է։ Չեմ կարող ասել, բարդ հարց եք տալիս։ Որոշակի չափերով հա, բայց Թրամփին էլ են ղեկավարում, նեն չի Թրամփը ինչ որ պատմությունը մեզ սովորացրել է, որ ոչ մի թուղթ, ոչ մի անգամ երաշխիք չի եղել, երաշխիքը միակ ուժն է։ Ուժը, միասնությունը։ Ոչ, Թրամփի նպատակն է, ասենք, ճանապարհ բացի, բազա դնի իր արտասահմանյան Ռուսաստանի դեմ, իր սա կյանքի Ամերիկայի նպատակն է եղել, որ Ռուսաստանին ճնշի, բայց Ռուսաստանին դժվար է ճնշելը։ Ամերիկան միշտ Ռուսաստանին չի հարգել, չի սիրել։ Այդ մի երկիրն է, որ կյանքում մի հողի մեջ կռիվ չի արել։ Ամենտեղ պատերազմներ ստեղծել։ Ու ինքն էլ իր նպատակն է Ռուսաստանը քանդի։ Ու Ռուսաստանը քանդելու նպատակով Հայաստանը ուզում օգտագործի, այդ միջանցքը որ կա, որ հա, տան հայերը, ինքը դնի իր բազաները։ Չէ, Ամերիկային կարելի է որոշ չափով, բայց որ ասեմ լիարժեք նրանք էլ են բան, չէ, ամեն մարդ իր գործն է ուզում անի։ Ամերիկան իր շահերն ունի, Ռուսաստանն իր շահերն ունի։ Նենց որ պետք է մի քիչ ուղեղ ունենանք, որ մի քիչ մենք մեր շահերը գործարկենք։ Թրամփը խաղ է խաղում ամենտեղ։ Չգիտեմ։ Ինչու եք այդպես կարծում։ Որովհետև Ռուսաստան, Ուկրաինա, այս քանի ամիս է ձգձգվում է։ Ինչ էլ տրվել է Թրամփը, հարցը լուծում է Ուկրաինայի, Ռուսաստանի պատերազմի։ Ու անարդյունք խաղ է խաղում Պուտին ու Զելենսկու գլխին, իմ կարծիքով։